Հանուն լեգիտիմ իշխանություն ձև Армения в двух союзах. Առաջնորդությունն էր, որ արեցին մեր դաշինքի նկատմամբ, բայց ես ուրախ եմ, որ նույնիսկ իրենց այդ փոքրիկ ուղեղով կարողացան ճիշտ գնահատել սիտուացիան եւ արեցին ճիշտ ընտրություն։ Իսկ պարոն Խազինյանի հետ կապված, որ դիմել են դատախազություն, խնդրում եմ պատասխանեք։ Ну вот, прямо сейчас тоже идут аресты по нашим всем сторонникам. Очень многих ребят и сегодня арестовали, вчера больше 100 человек арестовали. Ну, ничего страшного. Ասում է, որ այդ ամենը ընտրական օրենսդրության սահմաններում է, պարոն Կարապետյան։ Что? Евросоюзу, что вы бы хотели сказать? Европе, Евросоюзу. Евросоюзу хотел бы сказать, чтобы они были богатыми. Богатыми в каком смысле? Во всех смыслах. Խազինյանի հետ կապված խնդրում եմ մեկնաբանել։ Ձեզ ինչ է հայտնի, դիմել են դատախազությունից, որպեսզի անձեռնմխելիությունից զրկեն գործը։ Դե իրենք, չգիտեմ, ինչ որ բանի նորից պատրաստվում են, տեսնենք։ Անհավասար պայմաններում, պարոն Կարապետյան, այս անհավասար պայմաններում լեգիտիմ ընտրություն հնարավոր է։ Դուք տնային կալանքի ռեժիմում եք, ձեր Ինձ թվում է, աջակիցները դուք վերջում դա կգնահատեք։ Скажите, пожалуйста, если правящая власть победит все-таки, означает ли это разрыв отношений с Россией? Завтра ответим на все вопросы. Ակնհայտ լսվում է, թե ինչպես են FSB-ի հրամանը կատարում Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում համայնքապետերի ղեկավարների հետ կապված։ Այս մասով ինչ կասեք։ Հրահանգված էր, որ Հայաստան Դա եկած հիմարություններ են, հայերը որ իրենք հենց առաջին օրից Ձեր օգտին։ սկսեցին Բայց ասում են նրանց օրակարգ։ ուղղորդված հատուկ բերել են այստեղ Դե քվեարկության։ ինչպես կարող եք, օրինակ, դուք դա ոնց եք պատկերացնում, տասնյակ հազարավոր մարդիկ գալիս են։ Փաստերի Իրենք ստուգման հարցը հնարավոր է, ճշտումներով ասենք, է, մի 100 հոգի աշխատող կարող Պարոն ունենա Կարապետյան, FSB։ ինչ ծրագիր ունի։ Հանրահավաքին վարչական ռեսուրս էր օգտագործում, մարդկանց ուղղորդում էին, բերում էին հրապարակ ավտոբուսներով, ինչ կասեք այդ մասին։ Թող բարով վայելեն։ Պարոն Ընտրակաշառք բաժանել եք, պարոն Կարապետյան, ինչքան եք բաժանել ընտրակաշառք, ամեն օր ձայնագրություններ են հրապարակվում, Դե դուք երևի հաշված կլինեք, դուք ամենալավը Պարոն գիտեք։ Կարապետյան, Չեք բաժանել, ինչ է պլանավորում։ Իհարկե չենք բաժանել։ Պարոն Իհարկե որ բաժանած լինեինք, հիմա ինձ էլ նորից կալանավորած կլինեին։ Ձայնագրությունների մեջ ովքեր են, Կարապետյան, որ ուժերի հետ Կարապետյան, դուք միշտ պնդում եք, որ Իրոք հաղթել եք, կարող եք ասել մոտավորապես։ Урсула фон дер Ляйен, что вы бы хотели сказать? Պարոն Կարապետյան, ինչ ծրագիր ունի Урсула фон дер Ляйен։ Դե հիմա այսօր Ինչ սցենարի է պատրաստ ընդդիմությունը Փաշինյանի, ասենք, հավանական հաղթանակի դեպքում ինչ է Ես կանելու, չգիտեմ, ինչ այսօր ծրագիր ունի։ այսօր ընտրություններ է։ Պլան Այսօր B-ի խոսքը մասին ինչ ասում է կասեք։ ժողովուրդը, Հետ ընտրականի ժողովուրդը ինչ զարգացումներ։ կորոշի, այդպես էլ կլինի։ Պարոն Կարապետյան, հանուն ինչպիսի հայրենիքի եք քվեարկելու, ինչ ապագայի։ Դրա մասին ես ամեն օր եմ խոսել, դրա համար կխոսեմ նաև վաղը։ Բայց այսօր մի քիչ այդ հարցերը վտանգավոր է այդ հարցերին պատասխանել, իրենք կարող է համարեն դա քարոզչություն, նորից մի 1000 մարդ կձերբակալեն։ Ինչ տրամադրությունով եք գնում քվեարկության։ Ինչ։ Ինչ տրամադրությունով եք գնում։ Շատ լավ տրամադրությամբ, մարտական տրամադրությամբ, ինչպես մեր հայ ժողովուրդն է գնում։ Այսօր երևում է, որ բոլորն են մարտական տրամադրված եւ շատ կարեւոր է ապահովել իսկական լեգիտիմ իշխանություն, որ մենք վերջապես հնարավորություն ունենանք մենք որոշենք մեր երկրի ապագան, ոչ թե դրսից որոշենք։ Ընտրական ինչ զարգացումներ եք Հանրահավաքներ նախատեսում։ Համենայն դեպս ես ուրախ կլինեի, որ մեր երկիրը չտանենք նոր ցնցումների, որտեղ ամեն մի ցնցում նորից մեր երկրի զարգացումը հետ է գցելու։ Դրա համար ճիշտ կլինի։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Ես Փաշինյանը չգիտեմ, հրապարակում Փաշինյանին ինչի համար Փաշինյանը շնորհավորել։ հրապարակում ձեզ զգուշացրեց, որ Դե, պատասխանատվության այդպիսի եք տարբերակ ենթարկվելու։ չկա, Պարոն ոնց որ։ Կարապետյան, Փաշինյանը հրապարակում զգուշացրեց, որ պատասխանատվության եք ենթարկվելու նաև 300,000 ադրբեջանցիների խոսույթը քաղաքական օրակարգ մտցնելու համար, բացի Դուք փողերի չեք լվացումից տեսնում, և ես ամեն օր եմ պատասխանատվության ենթարկում, ամեն օր։ Ես հիմա պատկերացրեք, մեծարգոն ինձ բերել է ընտրության, այսինքն ես նույնիսկ հնարավորություն չեմ ունեցել գամ ընտրության, ինձ բերել են ընտրության։ Միջազգային լրատվամիջոցների առատությունը ինչի մասին է վկայում, ոչ միայն տեղական, այլև տեսնում եք տասնյակ միջազգային լրատվամիջոցներ են այստեղ, եւ Ֆրանսիայից, եւ Հոլանդիայից։ Ինձ թվում է դա հետաքրքրությունն է Հայաստանի նկատմամբ, այսօր Հայաստանը, ես դրա համար ճիշտն ասած ուրախ եմ, որ աշխարհի համար դառել է նորմալ սուբյեկտ եւ բոլորը ձգտում են ճիշտ պատկերացնեն ինչ է կատարվում Հայաստանում։ Այսինքն ձեր մասնակցությամբ պայմանավորված։ Ես չգիտեմ ում մասնակցությամբ, ինձ թվում է ընդհանուր է դա։ Պարոն Կարապետյան, ձեր պարտությունը դուք բացառում եք, որ ձեզ չի հաջողվի մեծամասնություն կազմել։ Ես չգիտեմ, դա քարոզչություն կհամարվի, թե չէ, անենց ուրախությամբ կպատասխանեի ձեր Այսօր ազատ է քարոզչություն անել։ Господин Карапетян, телеканал RTV, прокомментируйте отношения с Այո, Դե բա ասեք, բա ասեք նորմալ, կարամ այսօր մի երկու բան Չէ, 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 չէ։ Господин Карапетян, RTV телеканал, отношения с Россией, если вы выиграете, какие будут, как вы видите эти отношения? Понимаете, мы должны иметь со всеми хорошие отношения, и с Америкой, и с Евросоюзом, и с Россией. Это те страны, которые должны помогать развиваться Армении. Мы не можем сказать, что мы будем иметь только хорошие отношения с Россией или только хорошие отношения с Америкой. То есть баланс будет в этом? Баланс однозначно будет. Вот в нашем случае однозначно этот баланс будет. Պարոն Կարապետյան, իսկ ինչպես եք գնահատում այն հանգամանքը, որ ռուսաստանաբնակ հայերը այսօր եկել են Հայաստան ընտրությունների ելքը, այսպես ասած, որոշելու համար։ Ну, Ռուսաստանից ինչքան հայ պետք է գան, որ ընտրությունների ելք որոշեն։ Ասենք մի քանի հազար մարդ եկան ընտրության։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք իրականացնել Մի րոպե, պարոն Կարապետյան, մի րոպե։ Պարոն Կարապետյան, մի րոպե։ Տակ լինելով ինչ կապ կարող եմ ունենալ։ Տարբեր ֆիրմաներում աշխատող Խնդիր չկա, մարդիկ իրենց կամքով ով կարող են։ Կներեք, ընտանիքի անդամները մոտենան, կներեք։ Չենք մտնում, չենք մտնում։ Կարող են անել, բայց վստահ եմ չեն կարողանալու անել։ Գնաց։ Չեն կարողանալու հաղթել, Չեն կարողանալու անել։ իսկ հաղթել։ Look here, պարոն Կարապետյան։ Կներեք, այ ձեր ցավը տանեմ մի վայրկյան։ Ինձ թվում է դուք վստահ եք։ Ռուզան ջան, հանգարտ Այդ հարցի պատասխանը դուք գիտեք։